Հանդիպությունը անմահն ինչ որ ինքը այսօր կարող է անել եւ այն չափով ինչ որ այսօր իրեն հնարավոր է այդ չափը իրականացնել հանրային այն անկալումները, որոնք այս հարցի հետ կապված կա։ Ես կարծում եմ, որ դեռ խնդիր կա մարդկանց բացատրելու, թե այս ճանապարհը ուր է տանում, եւ մենք մեր մասով օրինակ դաշտակցությունը վերջերս հանդես եկավ շատ հստակ հայտարարությամբ կապված այն գործընթացի հետ, որ այսօր իրականացնում են իշխանությունները, խաղաղության կոչված այս գործընթացը, եւ ասացին, որ այն ինչ որ իրենք անում են, դա մեր հայտարարության առաջին մասն էր, դա ինչ է նշանակում, ինչ է ուզում Ադրբեջանը այս ամենից ստանալ, եւ մենք լինեինք ինչ կանեինք, եթե դուք վերցնեք այդ 6 կետերը տեսնեք, այնտեղ մենք ստեղծված իրավիճակից ելնելով առաջարկում ենք շատ տրամաբանական լուծում, որտեղ հայկական շահն է երևում։ Այսինքն մենք նախև առաջ դրանով ասում ենք, որ Հայաստանը պետք է պաշտպանի հայկական շահը։ Եվ այսօր ձևակերպել ենք այդ շահը որն է, եւ այդ պայմանագիրը չենք ասում, որ մենք խաղաղությանը դեմ ենք, բայց այդ խաղաղություն կոչվածը պետք է ունենա երկկողմանի, այսպես ասած, ընկալում, թե մենք մեր շահերը ինչ ենք տեսնում, թե Ադրբեջանի պահանջների տակ գտնվելով մենք ոնց ենք պատկերացնում այդ շահերի լուծումը։ Մենք դա արել ենք այս հայտարարության միջոցով, եւ սա պետք է հանրայնացվի։ Մարդիկ այդ գաղափարը պետք է ընկալեն, պետք է տեսնեն, որ այս ամեն ինչից ելք կա։ Այսօր անելանելիության վիճակ է ստեղծված իշխանությունների վարած քաղաքականության եւ իրանց խարոշչության միջոցով, որ մենք ուղղակի անպաշտպան մի զանգված ենք այստեղ, անգամ պետություն ասելը այս պարագայում ճիշտ չի լինի, որը ստիփաց պետք է բավարարի հարևանների պահանջները, մենք փոխենք մեր պատկերացումները հայրենիքի մասին, փոխենք պատկերացումները պետության մասին, սխալ ընդհանրապես ընթացք է եղել 90-ականներից սկսած, հռչակագիր փոխենք, ամեն ինչ փոխենք, հրաժարվենք այն ամեն ինչից, ինչը մեր ինքնությունն է բնորոշել, որպեսզի կարողանանք այս տարածքում մեր գոյությունը պաշտպանել։ Մենք ասում ենք, սա կործանարար ճանապարհ է, սա ինքնաոչնչացման ճանապարհ է, և այս ճանապարհը պետք է դեմն առնել սթափվելով համահայկական լուրջ, իսկապես ճակատ ձևավորելով։ Այս ճակատը դեռ ձևավորված չի, ժողովրդաբար։ Այո։ Երբ կձևավորվի։ Երբ որ այս ընկալումը շատերի մոտ առաջանա։ Ես տեսնում եմ, որ այդ տենդենսը կա։ Այսինքն, այստեղ ընդդիմությանը, այո, կարելի է շատ հարցերում մեղադրել, որ մինչև հիմա չի հաջողվել հեռացնել այս իշխանություններին, բայց այս իշխանությունը մեկ փաստարկով միշտ փորձում են այդ բոլոր քննադատությունների դեմ առնել։ Ասում են 21 թվականին մեզ ժողովուրդը ընտրել է, մենք ունենք մանդատ, եւ այդ մանդատը մեզ տալիս է լեգիտիմ իրավունք այս ամեն ինչ իրականացնելու։ Մենք ասում ենք, այդ լեգիտիմ իրավունքն է ձեզ չի տրվել, որովհետեւ դուք ժողովրդին խափել եք, եկել եք մի ծրագրով, մանավանդ Արցախի մյուս հարցերի հետ կապված, դուք բոլորովին այլ ծրագիր եք իրականացնում, բայց ես վստահ չեմ, որ անգամ այս հաստատումը համընդհանուր ընկալում ունի։ Ես վստահ չեմ, որ այս պարզ հաստատումը, որ այս մարդիկ լեգիտիմ չեն այլևս հայ ժողովուրդ, դուք իրենց ձայն եք տվել մի բանի համար, այս մարդիկ բոլորովին այլ բան են իրականացնում։ Այսա ես վստահ չեմ, որ